Բայց մենք հստակ ասել ենք, որ մենք այո խաղաղության օրակարգը որդեգրում ենք, մենք պիտի գնանք Ադրբեջանների հետ սահմանների դեմարկացիա և դելիմիտացիայի ճանապարհով, խաղաղության պայմանականորեն ասած խաղաղության բանակցությունների մեկնարկ պիտի տեղի ունենա, և ես ուզում եմ այս կապակցությամբ շատ կարևոր մի պարզաբանում անել, Ադրբեջանը փետրվարին, մարտին մեզ ներկայացրեց իր պատկերացումները Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման մասին, որտեղ 5 հիմնական կետ կա, խոսքը վերաբերվում է միմյանց տարածքային ամբողջականությունը փոխադարձաբար ճանաչելուն, սահմանների դեմարկացիային, կոմունիկացիաների բացմանը, միմյանցից տարածքային պահանջների բացակայությանը, և մենք դիտարկելով այդ առաջարկները տեսանք, որ մեզ համար անընդունելի ոչինչ դրանցում չկա, սակայն մենք արձանագրեցինք, որ այդ կետերը չեն հասցեագրում մեր հարաբերությունների ամբողջ օրակարգը, և մենք լրացրինք այդ հարաբերությունների օրակարգը, որտեղ ներառվում է Լեռնային Ղարաբաղի հայության անվտանգության իրավունքների և Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակի խնդիրը. Ապրիլի 6-ին Եվրամիության խորհրդի նախագահ Շարլ Միշելի միջնորդությամբ հանդիպում, երբ տեղի ունեցավ, մենք քննարկեցինք այդ հարցը Ադրբեջանի նախագահի հետ, և ես ասացի, որ մեզ համար իրենց առաջարկած կետերի մեջ անընդունելի ոչինչ չկա, և եթե ադրբեջանական կողմը համաձայն է, որ մենք երկու պատկերացումները միացնենք իրար և այդ հենքի վրա սկսենք բանակցություններ, մենք պատրաստ ենք դրան, և Բրյուսելում, ըստ էության Բրյուսելից վերադառնալով, ես ասացի, որ մենք պայմանավորվածություն ենք ձեռք բերել, ըստ էության ադրբեջանական կողմն էլ հայտարարեց դրա մասին, բայց վերջին շրջանում Ադրբեջանից հնչում են հայտարարություններ, որոնք փորձել են տպավորություն ստեղծել, թե սեղանին լինելու է միայն Ադրբեջանի առաջարկները. Դա առնվազն չի համապատասխանում այն պայմանավորվածություններին, որ մենք ձեռք ենք բերել Բրյուսելում, և պիտի արձանագրեմ, վերահաստատեմ իմ դիրքորոշումը այսօր, նաև հրապարակային, նաև պաշտոնապես, նաև ձեր առաջ, որ մենք նշված սկզբունքների հիման վրա և օրակարգի հիման վրա պատրաստ ենք բանակցությունների, չնայած ըստ էության այն պրոցեսը, որը պլանավորվել է, այդ պրոցեսի մեջ որևէ բան չի էլ փոխվել, առաջիկան նախատեսվում է մեր ներկայացուցիչների հանդիպումը և սահմանազատման, սահմանագծման հարցով, և արտաքին գործերի նախարարները հանդիպում կունենան, և պիտի մի բան ասեմ նաև որպես ամփոփում, գիտեք, մենք շատ դաժան փորձությունների մեջով ենք անցել վերջին երկու տարիներին, բայց ես այսօր կարող եմ ասել, որ ունեմ խորը համոզմունք, որ մենք ճիշտ ճանապարհով ենք ընթանում, դա խաղաղության օրակարգի առաջ մղման ճանապարհն է, մենք գիտենք, որ շատ դժվար է լինելու, բայց մենք պատրաստ ենք մեր վրա վերցնել այդ քաղաքական պատասխանատվությունը, որովհետև մենք զգում ենք, տեսնում ենք, կրում ենք պատասխանատվությունը մեր երկրի, մեր տարածաշրջանի և ընդհանրապես գլոբալ խաղաղություն հաստատելու գործում վճռական ներդրում ունենալու համար, և ես հույս ունեմ, որ միջազգային հանրությունը, մեր գործընկերները, Նիդերլանդների թագավորությունը, բոլոր գործընկերները մեզ կաջակցեն այս ջանքերում։ Շնորհակալ եմ, սիրով կպատասխանեմ ձեր հարցերին։